Երեխեք, ինչպես խոստացել էի, ցույց կտամ, ինչ եմ ընտրել։ Ուղիղ ժամը 19:00 է ու մենք գնում ենք ընթրիքի, որպեսզի համով համով բաներ ուտենք։ Երեխեք, սա հիմնական ռեստորան է, ուստեղ շատ համով բաներ են լինում։ Երեխեք, ուրեմն սենց համով բաներ, սենց Տոլմա։ Տոլմա։ Հա, կուտենք։ Էս ինչ է։ Էս ինչ է։ Էսի ուտում։ Էս ձուկ է։ Երեխեք, այստեղ նայեք ինչ համով բաներ էլ կան։ Դեսերտներն են էսի։ Վաու, երեխեք, այսօր մի լավ ընթրիք ենք անելու։ Երեխեք, ինչպես խոստացել էի, ցույց եմ տալիս։ Այստեղ ես լիքը բան եմ վերցրել, բայց չգիտեմ, ուտեմ թե չէ։ Հիմա ցուցադրեմ, թե ինչեր ենք վերցրել։ Ուրեմն վերցրել ենք տոլմա երեք տեսակի, երրորդն ուր է, հեսա։ В общем, այստեղ վերցրել ենք զեյթուն, կուկուրուզ, այստեղ չգիտեմ լավաշով ինչ որ բան է, այս չգիտեմ ինչ է, պանիր, այստեղ հավի կրծքամիս ու սոխ։ Այստեղ ունենք տարբեր ձևի պիցցաներ, այնտեղ քաղցրավենիքն է, այստեղ ձուկ ունենք, նաև այս չգիտեմ ինչ է։ Երեխեք, ուրեմն մեր դեսերտի ժամն է, այստեղ վերցրել եմ սենց համովիկներ, հետո վերցրել եմ սեխ, վերցրել եմ սալոր և նա ինձ, իսկ հիմա մենք ուտենք։